Անկախությունից մինչև մեր օրեր, նրանք, ովքեր վերջին 27 տարում եղել են Հայաստանի դեսպանն աշխարհում, այսօր այս պաստառին են։ Արտգործ նախարարությունում հիշում են բոլորին անխտիր, ներկա թե նախկին, կապ չունի։ Վարչապետին պատմում է նախարարության դիվանագիտական դպրոցի տնօրենը։ Բոլորը այստեղ են, այսպես ամեն պատմությունն է։ Հայաստանի արտաքին քաղաքականության պատմության կերտողներից մեկն են, միգուցե դառնան նրանք, որ այսօր դիպլոմ ստացան նախարար Մնացականյանի ձեռքից, շնորհավորանքն էլ վարչապետից։ Դիվանագիտական դպրոցն արդեն 9-րդ սերունդն է տալիս։ Ծերնդափոխություն ապահովող կառույցն այսօր 10 տարեկան է, 2009-ին է հիմնադրվել Եվրամիության աջակցությամբ, ասում է արտաքին գերատեսչության ղեկավարն ու ընդգծում, այն կարևոր դարբնոց է պրոֆեսիոնալ կադրերի պատրաստման հարցում։ Անցած 10 տարիների ընթացքում դիվանագիտական դպրոցը ունեցել է ավելի քան 200 շրջանավարտ, որոնցից ավելի քան 120-ը այժմ ծառայում են պետությանը որպես դիվանագետ։ Դիվանագետների դերի մասին խոսելով վարչապետ Փաշինյանն էլ ընդգծեց 21-րդ դարում, երբ բոլոր պետական կառույցներն ունեն արտաքին կապեր, դիվանագիտական ծառայության դերը վերարժևորվում է։ Իմ համոզումն այն է, որ դիվանագիտական ծառայությունը պետք է օգնի մեր երկրին, մեր պետությանը, մեր ժողովրդին, որպեսզի աշխարհը ավելի լավ հասկանա մեզ և մենք ավելի լավ հասկանանք աշխարհը, որովհետև սրանով է պայմանավորված մեծապես, թե մենք ինչքանով համահունչ կլինենք այն պրոցեսներին, ինչքանով համահունչ կլինենք այն զարգացումներին, որոնք տեղի են ունենում աշխարհում, այն դեպքում, երբ այդ պրոցեսները համապատասխանում են մեր ազգային և պետական շահերին։ Սեփական ժողովրդին, երկիրն ու աշխարհը ճանաչելու ավելի լավ հմտություններ պետք է ստանան ապագա դիվանագետներն այս դպրոցի միջոցով, նշեց վարչապետը։ Ըստ նրա, հենց սա է երկիրը դարձնում ավելի մրցունակ։ Աշխարհի մաս լինելը և այս զգացողությամբ ոչ միայն ինքներս մեզ համակել, այլև ուրիշներին համակելը, կարծում եմ, մեր մրցունակության բարձրացման ամենակարևոր ճանապարհն է, և այս գործում է, որ դիվանագիտությունը, մեր արտաքին քաղաքական գերատեսչությունը, դիվանագիտական ծառայությունը իսկապես շատ մեծ դերակատարում ունի, որ և տանող դերակատարում ունի։ Շնորհավորանքներից զատ նաև պարգևատրումներ եղան։ Դպրոցի աշխատակիցները շնորհակալագրերով, իսկ տնօրեն Վահե Գաբրիելյանը արտաքին գործերի նախարարի առաջին աստիճանի պատվո մեդալով։ Անուշ Մուրադյան, լուրեր։